Մենք ուղի եթերում ենք հիմա, դուք կասեք ձեր ընտրությունը, ինչով պայմանավորված կատարեցիք։ Հոգուց եւ սրտից, դեռ կարամ ասեմ ենակ։ Ինչով այս ընտրությունը կառանձնացնեք նախորդներից, օրինակ դուք ինչ տարբերություններ եք նկատում, որ հիմա փոխվել է նախկինում չկա։ Դեռևս հստակ չեմ կարող ասեմ, արդյունքները ձեռնելով արդեն կասենք, ինչով փոփոխություն կա թե չէ։ Ինչով հստակ փոփոխություններ դեռ չեմ նկատել։ Շնորհակալ եմ։